Արդարացումը, օրինակ, ուսանողության դեմ այդ պայքարը Հարվարդից որ սկսվեց, այն է, որ չինացիները գալիս են հարյուր հազարներով, տարի մի 300 000 ուսանող, ու ստեղ սովորում են եւ դառնում են լրտես։ Ոչ միայն այստեղից ամբողջ գիտությունը տանում են հետ են Չինաստանը կառուցելու համար, այլև գաղտնիքներ են գիտական տանում, տեխնոլոգիական եւ այլն, գողանում են, այսպես ասած, եւ դրանք գործածում են Ամերիկայի դեմ փաստորեն։ Զինում են Չինաստանը Ամերիկայի հետ ընդհարվելու համար։ Ուրեմն դրա համար մենք չինական ուսանողներին, իր հետ էլ ասեմ, այս մի օրվա պատմություն է, վիզաները բոլոր cancel են արել չինական ուսանողների։ Չինաստանը իհարկե դուրը չեկավ այս բոլորը, բայց լրիվ գաղափար են, որ ինչ են գալիս չինացի ուսանողները, ինչ են տալիս իրենք ստեղ Ամերիկային, հա։ Հնդիկը գալիս է գոնե, հնդիկը մնում է, մի ասենք թե, չնայած իրանք դրան էլ շատ ռազի չեն, բայց գոնե այն չի ինչ որ Հնդկաստանը չի պատրաստում, չի, Ամերիկայի հետ պատերազմի գնա, իսկ Չինաստանը պատրաստվում։